Հունիսին է սահմանադրության հանրաքվեին ընդառաջ անցկացվող հարցումների արդյունքներն ու լրացիների 3 սերնդի ներկայացուցիչների դիրքորոշումներն առաջիկա հանրաքվեի նկատմամբ։ Ստեփան Ավանը պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության համայնքների միության հուշամեդալով, ինչու և ինչի համար։ Օրվա համայնքը բազում, համայնքը չունի մարզադահլիճ, ջրի սակավությունը նույնպես հիմնախնդիրների շարքում է, մյուս խնդիրներին ևս ծանոթացել է մոլորակ լրատվականը։ Ձմեռն արդեն մտել է իր լիազորությունների մեջ, ինչպես են մարզի բնակիչները պատրաստվում դիմակայել եղանակային փոփոխություններին։ Ֆորտունա մարզայինի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հերթական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես սահմանադրության հանրաքվեին ընդառաջ անցկացվում հարցումներ, նպատակն է պարզել մարզի բնակիչների նախադրամադրվածությունն ու իրազեկության մակարդակը։ Իմ գործընկերանահիտ Կարապետյանը զրուցել է 3 սերնդի ներկայացուցիչների հետ ու պարզել լոռացիների դիրքորոշումներն ու վերաբերմունքը առաջիկա հանրաքվեի նկատմամբ։ Միանշանակ այո, սենց լճացում, սենց ասենք անունը եզին կանգնելով բան չի լի, կբրթենք, կգնանք, կկորչենք, այսօր աշխարհի իրավիճակը այնքան վատ է, որ մենք փոքր ազնվելով քամուցել կարողացեն ոտի տակ տրորեն, այդ այ ավատը։ Իսկ մենք փոքր ազգ ենք, մի բուր ազգ ենք, այդ շորշոտներ պետք է իմանանք, պետք է կարենանք մեր եսը, ինչ որտեղ, ինչ որ չափով կարենանք ասենք, որ սենց չի կարելի։ Ոչ, նրա համար են ասում, որ ասելիք չունեն, ասում չեն կարծացել, չեն ուսումնասիրել, ինչ ատալու ես մեզ ոչը։ Մտածենք, ինչ ենք անում ես երկրին լավացնելու համար մեր լուման, ինչ ենք ներդնում, պատրաստին ենք, սպասում ենք ինչ-որ մեկը կախարդական փայտիկով մեր վիճակը լավացնի, չէ։ Ակնկալում ենք ինչ, դեպի դրականը գնացող լավ բաներ, որ մեր ժողովրդի սոցիալական վիճակը լավանա, արտա հոսքը չլինի, մարդիկ իրանց երկրում իրանց հողի վրա ազատ ամուր ոտները դնեն, որ կարողանան սերունդները աճեն ու զարգան։ Մենք երիտասարդներս ենք այս երկրի տերը, ապագան, շատ հաճախ նշվում է այդ խոսքը, հենց մենք ինքներս պետք է քաղաքականապես շատ ակտիվ լինենք, իմ կարծիքով էլի, ու պետք է մեր ձայնի հնարավորությունը օգտագործենք էլի, չգիտեմ, ու յուրաքանչյուր ոք թեկոս երիտասարդներն էլ չլինեն, պետք է իրենց ձայնի հնարավորությունը օգտագործեն ու մասնակցեն ընտրություններին, իմ կարծիքով։ Հարակվեներ մնացել հարակվեի համար, ուսումնասիրել ես։ Այո։ Ուսումնասիրել ես, որ այո ասես։ Չէ, խնդիրը դա չէր, ուղղակի որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի ինձ հետաքրքիր էր, ես ինչին պետք է այո կամ ոչ քվեարկեմ։ Ինչին ես ասելու այո կամ ոչ։ Ուրեմն, ինձ թվում է այս համակարգը ավելի լավ կլինի նոր սահմանադրությունը, ես այո եմ ասելու նոր սահմանադրությանը, քանի որ օրինակ առաջի կետը նշեմ են, ինչին եմ այո ասելու, իշխանության գերանձնավորման խնդիրը նվազում է, այսինքն իշխանությունը չի կենտրոնանում մի հոգու ձեռքում, հանրապետությունը այլ տիպի պետությունների հետ, ապա ավելի միտում կա դեպի ավելի ժողովրդավարական պետությունը, ու ունի բազմաթիվ առավելություններ համեմատած մնացած տիպի պետությունների հանդեպ, ավելի ժողովրդավարական է, քանի որ նախագահը ոչ մի կուսակցության պետք է չհարի և անկուսակցական պետք է լինի, դա էլ միտում է դեպի ժողովրդավարությունը, քանի որ այս դեպքում ընդդիմությունը նույնպես, ընդդիմությունը կարող է կոալիցիա կազմել և գալ իշխանություն, դա նույնպես առավելություն է իմ կարծիքով, և բազմաթիվ նոր կետեր, հա, նախկին սահմանադրությամբ ընդամենը 9 գլուխներ էր, իսկ ներկայիս սահմանադրությունը 16 գլուխներ ունի, և մնացած բոլոր գլուխները վերաբերում են մարդու ազատություններին, ու դա էլ նախկին սահմանադրությամբ ազատությունները ավելի հակիրճ էին նկարագրված, իսկ նոր սահմանադրությամբ ավելի լայնածավալ է, հստակեցված է ազատությունները մարդու։ Հա, նաև ինձ համար առավելություն է այն, որ բոլոր Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր ոք կարող է դիմել սահմանադրական դատարան, ինչը նախկին սահմանադրությամբ չէր կարող լինել, սահմանադրական դատարան միայն կարող էին դիմել կուսակցությունները և մնացած բոլոր իշխանական թևը կարող էր դիմել միայն սահմանադրական դատարան, իսկ նորով կարող են դիմել նաև բոլոր նորմալ քաղաքացիները տարբեր հարցերով։ Այսինքն ըստ քեզ նոր սահմանադրությունը մեր երկիր ավելի ժողովրդավարական կդարձնի։ Իմ կարծիքով այո։ Սպասելիքները առհասարակ, եթե ավելի լայն պատկերացնենք, այս դեպքում որտեղ են հատվում, ինչ եք սպասում։
գիտեմ, ես սպասում եմ, որ ավելի ժողովրդավարական ենք դառնալու, չգիտեմ, միտում կա դեպի ժողովրդավարությունը։ Հուսանք հենց այդպես էլ կլինի։ Բավոն, եթե կենթանի մարդ են, այս աշխարհն էլ իրանց ա վերաբերվում, անպայման պետք ա գնան։ Հայա հայասեն, չհայա չհասեն, ով ինչ գաղափարը վարում ա։ Անպայման գնան, անպայման, որովհետև ճանապարհն իրանցն ա, իրանք են գնալու, ես գնալու չեմ, ես եթե չգնամ էլ, բա պետք ա քյավթարեր մերելա, բայց իրանց անպայման ա պետք կողմնորոշվեն։ Նայ այլավա թենա, նայ այլավա թենա, ու անեն։ Անպայման, ծովը տանեմ, լակարամ, կշիեր հանավա հինգին ու վեցին գնամ, կշիերը կնում չեմ բան չեմ անում, ու կջնամ կգնամ ամեն առաջին։ Գիտես ոնց էինք լավ ապրում, որ քու տունը իմ տունը նա տունը, հավաստար իրավունքներ ունեինք բոլորս, իսկ մի չէ, ամենադուրը փակում ա, թե դոլարը հաշվում, թե խրոված ա թափում ինքը գիրի, զանգն էլ որ տալիս ես, որ որ ա գնում ու որ որ ա գալի, որ ոտնազենը չլսես։ Ուզում ես էլի հավասար իրավունքներով ապրել։ Բավոն, բավոն, մարդն ապրում ա այս աշխարհում ժամանակա որ ու ուրախ, լավը ցավը տանը։ Ինչ որ ընդով կերել եմ, կոպտոն, աղվսի միս, ցրտատար կարտոն, բայց այնքան ուրախ եմ էլ ճամփումը երկմեի ու պարամ։ Դու տելևիզրով ես կինոն նայեմ, իսկ ես իրականի մաչկերովը, կինո եմ նայեմ էլ իշտավուրին պրտնի, անկախ Հայաստանին։ Ես մենակ ուզում եմ ձեր կյանքը երկար, էլ բան չեմ ուզում, բայց կանան ճամփա, ոչ թե դաժան դարուփոս կամ ցեղ, ես էլ չեմ ուզում։ Ինչ ուզում եմ, թող սաղ իմ սրտովը ինձ երկու տակ, ինձ տա լավ բարիքներն էլ ձեզ, կլխելար ցավը տանեմ։ Հիմա ձեր կյանքն եմ ուզում, երկար գնա, կյանքը փոխվի, դուք ինչ կարող անել արեք։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզի քաղաքային համայնքներից Ստեփանավանը միակն է, որ պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության համայնքների միության հուշամեդալով։ Հուշամեդալը տրվել է քաղաքապետարանի ողջ անձնակազմի լավ աշխատանքի համար։ Սարգիս Գոգորյանի անդրադարձը։ Ամեն տարի համայնքային աշխատողի օրվան ընթառաջ Հայաստանի համայնքների միությունը կազմակերպում է մրցանակաբաշխություն, որին արդեն 3 տարի է մասնակցում է նաև Ստեփանավանի քաղաքապետարանը։ 2013-ին Ստեփանավանը ճանաչվեց Հայաստանի լավագույն կանաչապատ քաղաք, իսկ 2014-ին Ստեփանավանի քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը արժանացավ լավագույն քաղաքապետի կոչման և այլն։ Այս տարվա մրցանակն արդեն ստացել է քաղաքապետարանի ողջ անձնակազմը։ Համայնքների միության հուշամեդալին գից փաստաթղթում մասնավորապես գրված է. Բարձր գնահատելով 2015 թվականի ընթացքում Ստեփանավան քաղաքի ձեռքբերումները, կարևորելով և գնահատելով քաղաքապետի ավականու, քաղաքապետարանի աշխատակազմի, համայնքային կառույցների աշխատակիցների ու համայնքի բնակչության ջանքերը, համայնքի զարգացման և առաջխաղացման գործում Հայաստանում տեղական ինքնակառավարման մարմինների կազմավորման 19-ամյակի կապակցությամբ որոշվել է հուշամեդալով պարգևատրել Ստեփանավանի քաղաքապետարանին։ Քաղաքապետարանի աշխատակազմի քարտուղար Ռոստոմ Քոչարյանը այս ամենը պատահական չի համարում, նրա կարծիքով սա աշխատանքի արդյունքն է, բայց և պարտավորեցնող։ Քաղաքապետարանն արժանի է, որովհետև հանրապետության բոլոր քաղաքներից տեսնելով մեր կատարած աշխատանքը, ամբողջ ազգաբնակությունն հանրապետության գնահատում կատարվածը, որը նաև հաճելի է և պարտավորեցնող, որ հաջորդ տարիներին աշխատենք ավելի լավ, ավելի եռանդում։ Քաղաքապետ Միքայել Ղարաքեշյանը շնորհավորել է քաղաքապետարանի աշխատակազմին հերթական հաջողության կապակցությամբ, շնորհակալություն հայտնելով որակյալ աշխատանքի համար, վերջինս նաև կոչ է արել առավել ակտիվ և արդյունավետ աշխատել։ Օրվա համայնքը Բազում, այստեղ բնակչությունը զբաղվում է անասնապահությամբ, բանջարաբուծությամբ, դաշտավարությամբ և այգեգործությամբ։ Համայնքը չունի մարզադահլիճ, ջրի սակավությունը նույնպես հիմնախնդիրների շարքում է։ Մյուս խնդիրներին անդրադարձել է Անի Հարությունյանը։ Լոռու մարզի Բազում համայնքում գյուղապետի պնդմամբ խնդիրները քիչ են։ Համայնքում 1770 բնակիչ և 423 տնտեսություն կա։ Գյուղի գլխավոր խնդիրը խմելու ջրի ներքին ցանցի անմխիթար վիճակն է և ջրի սակավությունը, որոքման ցանցը մասնակի նորոգման կարիք ունի, իսկ դպրոցը չունի սպորտահլիճ, մշակույթի տուն չկա, սակայն անհրաժեշտություն էլ չկա։ Պատճառն այն է, որ համայնքը մոտ է մարզկենտրոնին, գյուղում հողերը բերի չեն, հակակարգտային կայան չկա։ Մեր խնդիրը խմելու ջուրն ա, որ բազմաթիվ անգամ դիմել եմ,
ու այդ խնդիրը լուծում չունի։ Եթե ջուրը որ խմելու համար ոչ պիտանի է, հնարավոր չի նրանից։ Մեր ջուրը մեր խնդիր չկա։ Լուսավորությունը կա, աղբահանությունը կա, փողոցների բարվոք վիճակը կա։ Նույնիսկ էլ ասենք սպորտզալ հնարավոր է, որ սպորտզալի կարիք ունենք, դպրոցը չունի սպորտզալը։ Ընդհանուր մասնաշ խնդիրներ են, որ մենք մեր միջոցներով կարողանում ենք լուծել։ Բազումը գազաֆիկացված է, լուսավորությունը նորմալ վիճակում է, ճանապարհները բարվոք, արտագաղթը նախկինում ավելի մեծ թվեր է կազմել, իսկ այսօր բարեբախտաբար պակասել է։ Անի Հարությունյան, Մոլորակ։ Դեկտեմբերի գալուստով ձմեռն արդեն մտել է իր լիազորությունների մեջ, իսկ թե ինչպես են մարզի բնակիչները պատրաստվում դիմակայել եղանակային փոփոխություններին, պարզել է իմ գործընկերը։ Մոլորակի հարցումները ցույց տվեցին, որ լորեցիների շատերը պատրաստ չեն դիմավորել ձմեռը։ Ֆինանսական խնդիրները կրկնապատկվում են տանջերուցման հարցը խնդրի առջև է կանգնեցնում գրեթե բոլորին, նշեցին հարցվածները։ Հաշվի առնելով վերջին թանկացումները, վիճակն առավել բարդացել է, հատկապես թոշակառուների, սոցիալապես անապահով ու այն ընտանիքների համար, որտեղ աշխատում են ընտանիքի միայն մեկ անդամը։ Լորեցիների մի մասը բնակարանը ջերուցում է փայտով, մի մասն էլ էլեկտրաէներգիայով ու գազով։ Հա, գազով ենք տականում էլեկտրաէներգիա, շատ վատ վիճակում ենք, դե դրա մասին հարցնել։ Ինձ թվում է ամբողջ ժողովուրդն էլ դժգոհ է։ Ֆինանսական պատճառով չէ, ուղղակի դեռ պատրաստ չենք։ Ես չեմ ուզում ոցում երկա։ Զերո աստիճանի տակ քնում եմ, բալա ջան, ինչ եմ պատրաստ։ Նպաստառուկենի չեմ, բանի փողը հերիք չան, ինչ եմ պատրաստ։ Բավարար չի յոլա են գրում, այսօրվա պայմաններում ֆինանսներն է բավարար, աշխատանք չկա։ Օրվա լրահոսից առանձնացրել էինք այսքանը, կարճատև դադարից հետո ծանոթացեք նաև սպասվող եղանակային կանխատեսումներին իմ գործընկեր Անի Մարուկյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։Նախադեպակցիա Բորժոմի պալաս 4 աստղանի հյուրանոց առողջարանի կողմից Լոռու մարզի համար 3 անգամ յասնունդ, անհրաժեշտ եւ որակյալ բուժական ու սպա պրոցեդուրաներ, ուղևորություն Վանաձոր, Բորժոմի Վանաձոր եւ այս ամենն ընդհանրապես 17000 դրամ 1 օրվա համար։ Ակցիան գործում է մինչեւ համանորյա տոները։ Զանգահարեք ուղակի 8171 կամ այցելեք մեր Երևանյան գրասենյակ Ռոստոմի 29-ն։ Լյուքս եւ տեխնոլայն խանութները միավորվելով առաջարկում են առավել շահավետ պայմաններ։ Բումակցիա, գնելով համակարգիչն ընդամենը 190,000 դրամով կստանաք համակարգչային աքսեսուարներ, սեղան, Wi-Fi ռոտեր, պլաշետ կամ հեռախոս, շտապեք, եւս մեկ աննախադեպ առաջարկ, բջջային հեռախոսները եւ շատ այլ առաջարկվող տեսականին կարող եք գնել ինքնարժեքով, իսկ ապարիքն առավել հարմարավետ պայմաններով։ Լյուքս եւ տեխնոլայն, հասցեն, բոլորիս է ծանոթ, քաղաք Վանաձոր, Տիգրան Մեծի 28։ Լյուքս մասնագիտացված խնուցրա, խնայեք ձեր ժամանակը։ Շուրջ 10 տարի առաջ 68 ուսանողի համար իր դռները բացեց Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ բարձրագույն մասնագիտական կրթություն է ստանում 500 ուսանող։ Տնօրինության մշտական ուշադրության կենտրոնում են ուսումնական բազայի հզորացումն ու կրթության որակի բարելավումը։ Բարեկարգվում է ուսումնական մասնաշենքը։ Մասնաճյուղում գործում են անասնաբուժասանիտարական փորձաքննության, սննդի անվտանգության, գեոդեզիայի, գյուղմեքենաների եւ սարքավորումների, ավտոմոբիլների եւ տրակտորների, մեքենաների մասերի, ֆիզիկայի եւ էլեկտրոտեխնիկայի հողային հետազոտությունների եւ այլ լաբորատորիաներ ու կաբինետներ։ Ժամանակակից տեխնիկական միջոցներով հագեցած կոնֆերանս դահլիճը հնարավորություն է տալիս լիարժեք խորհրդատվություն անցկացնելու համար։ Ագրոտուրիզմի զարգացման բնագավառում մասնավորապես տուրօպերատորների եւ շահագրգիռ ֆերմերների վերապատրաստման գործընթացում Հայաստանի ազգային ագրարային համալսանի Վանաձորի մասնաճյուղը սրտորեն համագործակցում է Լոռու մարզպետարանի եւ Ֆրանսիայի ՊԱԿ-ի մարզ այն խորհրդի հետ։ Բարև ձեզ։ Եղանակի տեսության աջակիցներն են տեխնոլայն եւ լյուքս էլեկտրոտեխնիկայի խանութ-սրահների ցանցը, ինչպես նաեւ Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ ծանոթանանք օթերևութաբանների կանխատեսումներին։ Լոռու մարզում դեկտեմբերի 3-ին 8-ի միջին ջերմաստիճանը կանխատեսվում է մինչեւ 1 աստիճան տաքություն։ Այժմ ջերմաստիճանն ըստ քաղաքների՝ Տաշիրում սպասվում է 4 աստիճան ցուրտ, 3-ը մինչեւ 0, Ալավերդիում սպասվում է 0-ից մինչեւ 3 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կդիտվի 2 աստիճան ցուրտ, 3-ը կբարձրանա մինչև 1 աստիճան։ Ստեփանավանում սպասվում է 3-ից մինչև 1 աստիճան տաքություն։ Վանաձորում սպասվում է 0-ից մինչև 4 աստիճան տաքություն, իսկ համայրաքաղաքում գիշերը կդիտվի 1, ցերեկը մինչև 4 աստիճան տաքություն։
Դեկտեմբերի 3-ին ամենուրեք կդիտվեն տեղումներ ձյանտեսքով։ 3-ին հատկապես լեռնային գոտիներում կդիտվեն տեղումներ ինտենսիվ ձյանտեսքով, ինչպես նաև բուք, մերկասառույց եւ տեսանելիության անկում։ Դեկտեմբերի 4-ից 6-ի առավելապես արևելյան շրջաններում 5-ին շրջանների մեծ մասում ձյանտեսքով տեղումները կպահպանվեն, սակայն կդիտվի նրանց ինտենսիվության զգալի նվազում։ Դեկտեմբերի 7-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյանը 2-ից 7 մետր վարկյան արագությամբ։ 3-ին առանձին վայրերում հնարավոր է մուր գնացում 20-ից 25 մետր վարկյան արագությամբ։ Օդի ջերմաստիճանն աստիճանաբար կնվազի 10-ից 12 աստիճանով։ Երևանում դեկտեմբերի 3-ին ժամանակ առ ժամանակ սպասվում է ձյուն, 4-ին, 6-ից 7-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Դեկտեմբերի 5-ին կա թույլ ձյան հավանականություն։ Եվ մեկ եղանակ այն լուր աշխարից։ Հնդկաստանի հարավում գտնվող Տամիլանդուի նահանգում ջրհեղեղի զոհերի թիվը հասել է 188-ի։ Նահանգի վարչական կենտրոն Չենայի քաղաքում հորդարատ անձրևների եւ ջրհեղեղի պատճառով փակվել է օդանավակայանը։ Նահանգի գլխավոր նախարարը կարգադրել է ցածրադիր վայրերի բնակիչներին տեղափոխել բարձրադիր վայրեր։ Ներկայիս անձրևները Չենայի ամենահորդարատն են վերջին 100 տարվա ընթացքում։ Եղանակի մասին այսօր այսքանը։ Ամենայն բարի ձեզ, ցտեսություն։ Thank you.